Ես չեմ մտածելու, վայ ինչ անեմ, որ իմ իշխանությունը մի օրով ավել երկարացիքի։ Ես մտածելու եմ, թե ինչ, ես մտածելու եմ, թե ինչ անեմ, որ իմ իշխանության միջև վերջին րոպեն ամնացոր ծառայեմ Հայաստանի Հանրապետությանը եւ նրա ժողովրդին։ Ես ձեզ դեր Ֆրանսիայի հրապարակում խոստացել եմ, որ ես հանուն ձեզ կյանքս նույնիսկ չեմ խնայելու։ Եվ իմ խոստումը մնում է ուժի մեջ։ Որևէ մեկը չկա, չմտածի, թե թալանի դեմ պայքարում ինձ հնարավոր է կանգնես, թե կոռուպցիայի դեմ պայքարում ինձ հնարավոր է կանգնես, թե ամենաթողության դեմ պայքարում ինձ հնարավոր է կանգնես։ Բացառված է։ Մենք գնալու ենք միջև վերջ և Հայաստանից արմատախիլ ենք անելու կոռուպցիա։ Ես կոնկրետ, անձամբ ես ակնկալում եմ սրանում ձեր աջակցությունը, որտեղ առանց ձեր աջակցության ես վարչապետի կարգավիճակում անելու որևէ բան չունեմ, որտեղ եթե ես չունենամ ձեր աջակցությունն եւ շարունակեմ մնալ վարչապետի պաշտոնում, ես նշանակում եմ ունեմ ուրիշների աջակցությունը կոռուպցիոն համակարգի, ինչոր կասկածելի փողատերերի եւ այլն եւ այլն։ Ես այդ ճանապարհով չեմ գնալու եւ ինչքան դուք ես թույլ տաք, որ ես գնամ այս ճանապարհով, կոռուպցիան արմատախիլ անելու օրինականություն հաստատելու ճանապարհով ես կգնամ, ինչքան դուք թույլ տաք։ Ես չգիտեմ դուք 6 ամիս թույլ կտաք, 6 օր թույլ կտաք, 6 ժամ թույլ կտաք, թե 6 տարի թույլ կտաք, ինչքան թույլ տաք ես այդ ճանապարհով գնամ։ Շնորհակալ եմ ձեր վստահության համար, ձեր իմացեք, որ ձեր վստահությունը իմ ունեցած ամենաթանկ բանն է, և ես դա որևէ բանի չեմ փոխի։ Լավ։